համանդարձել ու կարող լիներ, այսինքն այսպիսի իրավիճակներ են եւ Ռուսաստանի այսօրվա տնտեսությունը իհարկե մի քիչ հիմա փորձում են սանկցիաներից հետո զարգացումը դա, բայց իմ կարծիքով մեծ հեռանկարչ չունի, որովհետեւ ես երկու ստուգումով եմ շարունակում օգտագործել նաեւ դասին փորձը, որ Ռուսաստանը չունի զարգացած էլեկտրոնիկա եւ Ռուսաստանը չունի զարգացած մեխանիկա Ինժեներինգ, ոչ ամերիկային ամենօր ծանր եւ այլն։ Եվ մրցակցությունը դրանով կարծես։ Հիմա կամ ես ու պլյուսին, քանի որ Հայաստանը ավտոնոմ ճանապարհ ունի բռնին, ես ու պլյուս համակարգի մասին չգիտեմ ընդհանուր գիտեմ, ես մի երկու բառ ունեմ դասնամ ձեզ։ Առաջին քայլերը արվեցին 2010 թվականին դեր։ Եվ այս ժամանակ Հայաստանի տրվեց ինչպես պայմանական 1-2 տարով ես ու պլյուսից օգտվելու իրավունքը, հետո հիմա կասեմ դա, հետո դա Երկարաձգվեց մինչև 14 թվականը, ցանկը ընդլայնվեց ապրանքների, 14 թվականից Հայաստանը նորից տրվել անորոշ ժամանակով, բայց հետվերցնելու պայմանով կասեն ի։ Ինչ է դա նշանակում։ Դա ուրեմն արտահանման, ուրեմն արտոնյալ համակարգ է, որի դեպքում հայկական 6400 ապրանքներ կարող են արտահանվել Եվրոպական միության 27 երկրներ, զրոյական մակտատուրքով կամ շարցած է մակտատուրքով։ Սա շատ լավ հնարավորություն է, որ Հայաստանը պահի։ Եվ այս ժամանակ, երբ մենք միացանք ԵԱՏՄ-ին, ես էլի մամուլով շատ եմ ասել և հոդվածել, որ Եվրամիությունը ճիշտ է, DCT-ի հետ խոր համապարփակ առևտրի, ազատ առևտրի համաձայնագիրը մենք շտորագրեցին, բայց ես ու պլյուսի շնորհիվ ինքը փորձեց այդ իրավունքը պահել, որտեղ 6400 ապրանքներ, դա բավականին մեծ քանակություն է։ Դրանից բացի Հայաստանը ունի նաև GSP համակարգ Ամերիկայի և Նորվեգիայի հետ 1000 ապրանքների համար։ Այսինքն եթե մենք ունենանք արտանելու բան եւ քանակներ, մենք կարող ենք իրավունքները օգտագործել, մենք ցավոսքի շատ բան չունենք։ Բայց Եվրոպան շատ խելացի է։ Եվրոպան միշտ ինչ-որ մի լավություն ունի, ինչ-որ պայման, ադորո պայման է, որ բավականին լավն է։ Դա դրել է 27 կոնվենցիաների պահանջների կատարումը որպես պայման, որ GSP Plus-ից օգտվելու իրավունքը դու ունես, եթե 20 կոմիտեաների պահանջները կատարում ես։ 27 կոմիտեաների 15-ը վերաբերում են առաջինը գենոցիդին, մնացած 14-ը մարդու իրավունքներ, երեխայի աշխատանք, երեխայի աշխատուժի շահագործում, պայքար հարկադիր աշխատանքի դեմ, աշխատանքի պաշտպանություն, փոքրիկ սերտի հետ պայմաններ եւ այլն։ Եվ դրանցից 6-ը, որ աշխատանքի անվտանգության վերաբերում աշխատանքի միջազգային կազմակերպության ILO International Labour Organization-ի կոնվենցիան։ Մնացած 12 կոնվենցիան վերաբերում են բիոսֆերային եւ ֆիզիկական միջավայրի պաշտպանության խնդիրը։ Այսինքն դու որպես պետություն եթե ապահովում ես այս նորմերը, ես որպես ստուդենտ ես դիտում եմ, որովհետեւ ինչու՞։ Դուք մամուլով հաճախ լսում եք, որ Եվրոպան չի սիրում օրինակ գնել ապրանքներ, որոնք ենթադրենք աշխատ երեխաների աշխատանքի շահագործման միջոցով են արվում, կամ տրաֆիկինգի արդարադիր աշխատանքի պայմաններն են թողարկվել, կամ այլ էկոլոգիան չհասնել։ Այսինքն նա ուզում է մեզ կրթել, Եվրոպան ուզում է մեզ կրթել ունենով այդ կոնվենցիայի պայմաններ։ Ցավոք սրտի դրա մասին քիչ են խոսում մեր երկրում, թե պետական բանալիները չէ, ցավոք սրտի չի գիտի թե դա ինչ գնով է տրված, եւ Եվրոպական միության պատվիրակությունը ներկայումս էքսպերտների խմբով արդեն այդ 14 մարդու իրավունքների կոնվենցիայի մասը փորձեցին վերելուցել հաստատման բոլորը եւ հիմա ֆիզիկական միջավայրի խնդրի բլոկը։ Եվ նույն Եվրոպան ասում է, որ մենք կարող ենք դեզ զրկել այս իրավունքից։ Ինչու՞։ Որովհետեւ 2010-ին, երբ որ Հայաստանը տրվեց, այն ժամանակ մոտավորապես 40 երկրներ են այդ արտոնությունը ստացել։ 2014 թվականին այդ ցուցակը վերանալի է, ընդհանրապես 14 երկրներ են իրավունք ստացել շարունակել մեր տարածաշրջանում միայն Հայաստանը եւ Հայաստանը։ Մնացած բոլոր 12 երկրներ լրիվ այլ տարածաշրջաններից են։ Այսինքն մենք պետք է շատ խելամի դինենք, թե ինչ ենք այդ օրը։ Եվ հիմա առանձնանում եմ դրանք, ավելի։
Եվ մեզ տվելեն այդ նշանակում ավոր մենք պավարանում, ինք էտ կոնվեցյան մենք առայժը։ Ձեր ժամանակ են տվել, որ մենք պիտի մենց էտ եմ ասում, այդ կոնվեցյանները վավերացրեն ենք, պահարները կատարենք, դրա համար տեսեք ընտրություններ, մարդու իրավունք, շահագործում այս բոլորը, և հիմա այդ էքսպերտների խումբը որպես անկախում, պետական մարմինների հետ ընդհարություն չունենալով, փորձում են տեսնել, թե մենք ինչ ենք անում։ Իհարկե Հայաստանում դեմոկրատական բարեփոխումներ արվել են, չեմ ասի, որ նախին տարիների վիճակն է, հա շատ բաներ բավարարում են փոխվում, բայց բավականին դանդաղ։ Բայց այնուամենայնիվ, այստեղ շատ կարևոր է տեղյակը, որ մենք հիմա մի ծրագիր ենք ստեղծելու ԱՄԿ-ի հետ, այդ աշխատանքի միջազգային կազմակերպության, որը նաև աշխատանքի պետական տեսչության, աշխատանքի տեսչության և աշխատանքի անվտանգության խնդրին է վերաբերվում։ Բայց տեսեք ինչ է, ձեռնարկությունները, որոնք արտահանում են, ԳՍՊ-ի ուսուցիչները նրանք էկոնոմիային արել գումարներ, որտեղ իրենք պիտի այնտեղ մարշալպիկեր վճարել, բայց չեն վճարել կամ վճարելը շատ չեն չի։ Բայց այդ գումարը, այն իրենք չգիտեն, որ այդ կոնվենցիաների պահանջը, իրենք գիտեն, չեն օգտագործել այդ խնդիրները կարգավորել, օրինակ մեկ աշխատանքի անվտանգության նորմերավորումներ, չէ՞, կամ ասենք հարկադիր աշխատանք չլինի, ձևակերպել աշխատուժիստներ չնի եւ այլն։ Այսինքն այն գինը, կոստը, որ մենք ստացել ենք, սիմվոլիկ ես երեք էքսպերտներին ասում եմ, ԳՍՊ-ից ինքը սուբսիդավորման մեխանիզմ է։ Մեր արտադրողներին դա սուբսիդավորել է ինքը, այդ իրավունքը տալու, բայց մեր արտադրողները չի գիտեն, որ այդ գումարը, որ իրանք տտեսեցին, ինչ շնորհիվ ձեր բերեցին այդ իրավունքը։ Եվ քանի որ չի գիտեն, չեն օգտագործում այն նպատակներով, այդ կոնվենցիաների պայմանները նաև մասնավոր սեկտորում, երկրորդը շատ տեղում։ Իսկ մենք պետք է աշխատանքը տանանք առաջ, որ այն մասնավոր սեկտորը հասկանա, որ դա իր համար է առաջինն է, եւ եթե ինչ ուզում այդ հնարավորությունից երկար օգտվի, այնինքն այն ինչ որ բաներ իր կողմից պետք է փաթեր։ Իսկ հիմա միայն պետության խնդիրը չի, որ հարկային մարմինները կամ տեսչությունը աշխատանքի գնաս կուգեն չձևակերպված աշխատուժ կամ հարկադիր աշխատուժ կամ աշխատանքի անվտանգության նորմեր ինչ չունես, կանոններ եւ այլն։ Այսինքն տեսեք, այստեղ գիտակտականության խնդիրը, դու արել ես գումարների էկոնոմիա, այս իրանք ուզում ես օգտագործես, ուրեմն բարի եղի, ինքդ ինքը այդ գումարները ծախսել նպատակների համար։ Երկրորդ խնդիրը արտահանում Հայաստանը դժվարություն ունի, բնականաբար տրանսպորտից բացի նրանք քանակներ են։ Մենք էական ֆիզիկական քանակներ չենք համապատասխանում, որ կառավարող շուկաները դրսեւորել։ Շուկաները կարելի է գրանցել կամ քիչ քանակով, բայց ավելի արժեք ունեցող, այսինքն շատ բարձր ապրելտով։ Դրանով IT product-ների ինժեներներ դառնալու նախնական, կամ մենք պետք է տանք զարգացային քանակներ, որպեսզի կարողանան շուկաները գրել, որտեղ փոշոր սուպերմարկետներից հանցերը կամ այլ ապրելային կենտրոններ քանակներ են բաժանում։ GIZ-ը գերմանական Հայաստանում դրանով կլաստերների տեսությունով ամերիկացիները սկսեցին USAID-ի շրջանակներում փորձում են զարգացնել, եւ օրինակ գաղափարներից մեկը պետական մարմինների հետ հայկական բրենդի ստեղծումն է, որը ողորթ են։ Օրինակ գինիների հարցում ասում են ստեղծեն հայկական գինիներ բրենդ։ Բակը կարևոր չի, որ գործարանները, այսինքն գործարանները միավորվում են, կարող է մեկը արենինը, մեկը չգիտեմ ոսկեվազի գործարաններ, այլի անունը գրում է, բայց իր բրենդը պետք է լինի Armenia Wines։ Armenia հայկական գինին է։ Դեր, այսինքն մի բրենդի տակ ներկայանալ, որ քանակներ ապահովի, որտեղ ես ես օրինակ գրեցի, արդեն թե մենք գինու առումով գինանալով այդքան հին տրադիցիան է, մենք որքան ասենք ինչ կա։ Հաջորդ արտահանման խնդիրը դա այն է, որ մենք նորմալը ձեռք փորաշել։ Երկրորդ խնդրեմ այն է, որ մենք ISO ստանդարտների եւ միջազգային արտադրանքների նաեւ սերտիֆիկացիա եւ տեստավորման միջազգային նորմերը չեն կապահովում կամ չենք սերտիֆիկացնում։ Հայաստանը այդ առումով բավականին ցածր մակարդակ ունի։ Երևի առաջ ապահովածն ասեմ, երևի մի 500 ընկերություն Հայաստանում ISO ստանդարտներ ներդրել է կամ սերտիֆիկացրել է ոչ ավել, բայց արտադրանքներ, որոնք որ եվրոպական ակրիտացված ճանաչված լաբորատորիաներն ու փորձարարված շատ քիչ են, ավելի քիչ են, որովհետև հայկական լաբորատորիաներից այդ ամենը երկուսն են հիմա փորձում այդ ակրիտացիան ստանալ, եւ ստացել են մեկը Աբովյան քաղաքում գտնվող Տոնուս Լեսի FDA լաբորատորիան, այլ ուրիշը ինքը մասնավոր լեդուները մոտ 3 միլիոն դոլար շատ գեր համակարգիչ լաբորատորիա, որտեղ ստանդարտներ ինչ որ տեսակներ գինի, մեղր, ծխախոտ կարող են եւ դեոր են կարող են փորձարկվել, եւ այնտեղ բոլոր իտալոնները, նույնիսկ գազերը, օգտագործող նյութերը բոլորը միջազգային ստանդարտներով են, եւ իրենք ամերիկյան ակրիտացնող մարմնի կողմից ստացան
ունենան ակրիտացիա որպես լաբորատորիա, ISO 10025-ի պահանջներով, որպես միջազգային ճանաչում ունեցող լաբորատորիա։ Երկրորդը այդպիսի ցուցանիշի ճանապարհով գնում է դեղերի փորձագիտական կենտրոնը, որը պետական մարմին է, բայց դա հիմնականում դեղորայքի բնակավարում է մոդեռնիզացված։ Եվ երրորդը, որը դրան ձգտում է, դատա բժշկական կենտրոնն է, հերացու վրա գտնվող այն բանով, DIL ձայնանով, որը պետական որպես մարմին լուրջ դերակատարություն է, և ձեզ ասեմ նաև հետևյալը, որ իրենք մեր ջանքերով ներդրեցին սերտիֆիկացիա նաև ISO 9001 ստանդարտով, հիմա հաջորդ քայլը կլինի նման կենտրոն դառնալը, ինչու որ ապրիլյան դեպքերը եղել են Ադրբեջանի և միջազգային դատարաններում հաղթել համար հարկերով որյանքած սերտիֆիկացիաներ ունենային, որ կարողանան նաև հանդես գալ պետական կողմից որպես որակյալ ապացույցների կենտրոն, որոնք կարող են ասել միջազգային դատարաններում մնա դերակատարությունները այդ դիարդների դեպքերի մարմնի էքսպերտիզայան։ Բայց մասնավոր սեկտորը այդ առումով հաղորդանի խեղճ չէ, և ուրեմն այդ ISO ստանդարտները ISO 9001, ISO 22000-ի անվտանգության կամ այն ASI համակարգերը, կամ ISO 14000 էկոլոգիայի, կամ ISO, ասենք թե, 50001 էներգետիկայի ոլորտում, դրանք պաշտոնաբար պոպուլյար են դառնում, Հայաստանում 3 ստանդարտներ են պոպուլյար, ISO 9001, ISO 22000 և ISO 14000։ Ավելի շատ հիմա սննդի համատարության տեսակներից, այսինքն ճյուղերը զարգանում են, կաթնամատեր, պահածոներ, հյութեր, խմիչներ, ISO 22000-ը ASCII-ի համակարգով իր մեջ ներառելով առաջ է գնում, քանակուսս ավելանում է դրանց պահանջարկը։ Դրանք այդտեղ կան ևս մի քանի այլ ստանդարտներ, օրինակ եվրոպական FSSS, որ ISO 22000 ստանդարտի վրա եվրոպական ուժերի կներ, դա այն ախտրում DRC համակարգով, հատկապես անգլիական և եվրոպական ուժերի կներ, ախտրում, որտեղ համակարգի մեջ ավելի շատ կարևորում են արտադրական շղթայում փորձարկման հաճախակի փորձարկումների մոդելը, NDRC մոդելը։ Իդեպ, մենակ Վրաստանը հիմա շատ այդ ճանապարհով է գնում, ենք այնտեղ ունենք մոդելներ։ Վրաստանը, օրինակ, որոշել է